Գրիգն ու Սոնան հայկական շոու բիզնեսի ամենահամարձակ զույգերից են։ Ամուսինները իրենց անձնական կյանքի, խնդիրների ու վեճերի մասին ոչ մի բարդություն չունեն եւ ազատ խոսում են հարցադրությունների ժամանակ։ Հրապարակումներ են անում սոցիալական հարթակներում։ Ամանորի օրերին Սոնան լուսանկար էր հրապարակել ամուսնու հետ, որին կից գրել էր. 2021-ը ընտանեկան ներդաշնակության եւ հանգստության տարի էր, եւ դրանք ավելի կշատանան գալիք տարում։ Իսկ լուսանկարից հետո հրապարակված հոլովակը շատ զվարճալի է ստացվել, առաջարկում ենք դիտել այն և մի քանի այլ լուսանկար։